Զինվորական հանդերցանք, առաջնագիծ ու շուրջօրյա մարտական հերթապահություն։ Այս ամենը լեյտենանտ Անուշ Հովանեսյանի կյանքի ու կենցաղի անբաժան ուղեկիցներն են ավելի քան 2.5 տարի։ Մանկուց սիրել եմ զինվորական ծառայությունը, սովորել եմ պետական համալսարանի բնագիտական ֆակուլտետում, ավարտելուց հետո ամուսնացել եմ, ամուսինս նույնպես սպա է, ուղղորդվելով իր ճանապարով որոշեցի անցնել զինվորական ծառայության։ Անցել եմ սպայական որակավորման դասընթացներ եւ նշանակվել այս զորամասում որպես դասակի իրամանատար։ Առաջնագծի մարտիկների շարքում զենքը ձեռքին, պատվով ու նվիրումով լեյտենանտ Հովանեսյանը կատարում է իր պարտականությունները։ Նրան է վստահված ենթակա անձնակազմին ղեկավարելու, ուղորդելու, հակառակորդի շարժին հետևելու, հարկեղած դեպքում նաև միասնական ուժերով մարտական առաջադրանք կատարելու պատասխանատվությունը։ Ավելի զգոն լինենք, հայրենասեր լինենք, ամուր կանգնենք մեր հողի վրա, սկզբունքով պետք է առաջնորդվենք։ Իրոք, ընտանիքի պես է անցնում մեր ծառայությունը։ Դժվարություններ լինում, փորձում ենք հարթենք, խոչընդոտները հարթելով անցնենք առաջ։ Հպարտ եմ, որ զինված ուժերի մի մասնիկն եմ, հպարտ եմ, որ կրում եմ համազգեստը զինվորական։ Կշերքի մի նժարին ընտանիքն ու երեխաները մյուսին հայրենիքի պաշտպանության վեհ գաղափարը, երկուսը համատեղելով ու դժվարությունները հաղթահարելով, Անուշ Հովանեսյանը նաև շեշտում է. Աստծո կամք կատարում ենք մարտական հերթապահություն, հայրենիքի ծաղմաներ պահելը սրբորեն պիտի կատարենք յուրաքանչյուրս։ Կինթե տղամարդ յուրաքանչյուրը պետք է պատրաստ լինի հայրենիքի ծաղմաները պահելու, ցանկացած իրադրության պատրաստ լինելով։ Այս գաղափարի շուրջ առաջնագծում համախմբված են բոլորը, ընդ որում բոլորն էլ պայմանագրային զինծառայողներ են, որոնց կենսակերպի կարևոր ու անբաժան մասն է դարձել հայրենիքի պաշտպանի դժվարին, բայց պատվաբեր առաքելությունը։ Դիտի ավակին հերթապահը կատարել անձամբ, զենքի լիցքա, ծապման լիցքավորման ուշադրություն դարձնել, խիստ ուշադրություն եք դարձնում անվտանգության կանոններին։ 7 տարի է ծառայում եմ դիրքերում, մարտական հերթապահություն եմ իրականացնում, ամենակարևոր բանը այն է, որ լինեն համախմբված, լինենք միասնական, որպեսզի մեր դրած խնդիրը կատարենք գերազանց, կարողանանք պահել մեր սահմանը։ Պիտի գիտակցենք, որ ամեն մեկից նվիրումից, աշխատանքից կախված է մեր սահմանի անդորը, սահմանի անվտանգությունը, մեր երկրի կայունությունը։ Պայմանագրային զինծառայողների նվիրումն ու պատրաստակամությունն էլ ուղեկցվում է դիրքերում ուժեղացված զգոնծառայությամբ, խստորեն պահպանելով անվտանգության կանոնները եւ անընդհատ կատարելագործելով հրամանային ենթակառուցվածքները, դիտորդները օրը 24 ժամ հետևում են հակառակորդի շարժին եւ գործում ըստ վերադասի հրամանի։ Սերժանտ Մանուկյանը պատրաստ է մարտի։ Ունենք տեսադիտարկման սարքեր, անընդհատ հետևում ենք հակառակորդին, ավելի թիկունքային հատվածում, ավելի խորքային հատվածում, անընդհատ ինժեներական աշխատանքներ ենք կատարում, կահավորում ենք խրամուղին, խրամաբջիջները, ամրաշինական կառույցները, որպեսզի մեր առջև դրված պարտականությունները ավելի ճիշտ ու անվտանգ կատարենք։ Անձնակազմի բարեհակեբանական վիճակը բարձր է, պատրաստ է ամեն հակառակորդի ոտնձգության դեպքում պատասխան հակահարվածի, հաշվի առնելով 44-օրյա պատերազմի փորձը, խիստ ուշադրություն ենք դարձնում ամեն մի խրամաբջջի, ծածկաճեղքի կառուցվածքին, որպեսզի ապահով լինեն անձնակազմը։ Լիցքաթափել զենքը։ Ստուգված։ Զենքը լիցքաթափված է, դրված պահպանակի։ Ու այսպես ամեն հերթափոխի դիրքապահները մարզվում են, ստուգում զենքն ու ստանձնում հերթափոխը, զգոնությունը չթուլացնելով, մշտադիտարկող սարքերին հետևելով։ Առաջնագծում հարաբերական հանգիստ է, առանց կրակի իրավիճակը վերահսկելի։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,